Բարի երեկո, եթերում Ասպարեզն է։ Հայոցնության միության բազմաթիվ ծրագրերի շարքում առանձնահատուկ տեղ ունի Ջավախ հիմնադրամը։ Ջավախահայերին բարեապես և ֆինանսապես օժանդակելու նպատակով շուրջ 16 տարի առաջ ստեղծված Ջավախ հանձնախումբը իրականացնում է իր առաքելությունը բազում տարիներ, և այսօր այս մասին մեր եթերում։ Հայաստանի հյուսիսային սահմանին կից Վրաստանի մաս հանդիսացող Ջավախը պատմականորեն ժողովրդագրական և մշակութային առումով հայկական տարածք է։ Ջավախահայերը, սակայն, այսօր կանգնած են մեծ խնդիրների և մարտահրավերների առջև, որի հետևանք է մեծ թվով արտագաղթը։ Ջավախքի և ջավախահայերի մասին այսօր մեր եթերում կզրուցեն Հայօգնության միության Ջավախ հանձնախմբի ատենապետ Լենա Բոզոյանի հետ, և սիրով ողջունում եմ հյուրիս, բարի երեկո։ Շնորհակալություն, սիրով։ Լենակ, ցանկանայի, դուք արդեն 16 տարի է Հոմի Ջավախ հանձնախումբը իրականացնում է, այս կարելի ասել սուրբ առաքելությունը, օգնելով մեր ջավախահայ հայրենակիցներին, և ցանկանայի ավելի մանրամասն ներկայացնեիք, ինչ նպատակով ստեղծվեց և ինչ աշխատանքներ են իրականացվել մինչ այսօր։ Ուրեմն 2001 թվականին Ջավախ հիմնադրամը ստեղծվեցավ, որովհետև երբ խորհրդային միությունը փլուզ զբեցավ, ջավախահայությունը իրենց իրենք կդան այնպիսի գացության առջև դնդեսաբես առանցին գործազրկություն և արդակարգի վտանգ կգար։ Ուրեմն հայ օգնության միության ընդանիքը ըսկաց այդ վտանգը և ամիջապես գործի լծվեցավ և ստեղծեց այս հանձնախումբը, որ մինչև օրս կաշխատի։ Առաջին նպատակը գասեցնել արդակախտը, որովհետև մենք երբեք չենք ուզեր Ջավախքը տեսնել երկրորդ Նախիջևան։ Մենք մոտավորապես 2001 թվականին ունեինք 200,000 հայություն ընդհանուր Ջավախքի մեջ, սակայն այս դարիներու ընթացքին բավական դժվարություններ և դնդեսական, նյութական, գործազրկություն բավական ժողովուրդը լքած է։ Ուրեմն անշուշտ հանձնախումբը իր հանձնախումբային սահմանափակ կարողություններով կփորձի հասնել և նպատակ ունենալով արդակախտը գասեցնել և ջավախահայության ասել, թե Սփյուռքի տարածքին գան գազմագերբություններ, գան հայեր, որոնք ամենօրյա թրույթով իրենց մոտ կսպաղին։ Այսինքն մորցված չէ ջավախահայության դժվարությունները, մորցված չէ իրենց ամենօրյա այդ հացի գարոդի այդ իրավիճակը, և մենք Հայօգնության միության առաքելությունը միշտ հասնել ուր որ պետք է, ուր որ գարիքը գա, և այսօր գարիքը մեծ է ջավախահայության։ Ուրեմն առաջին հերթին գասեցնել արդակախտը, ընկերային փարոյական, ընկերային դնդեսական իրավիճակը բարելավել, երիտասարդության այդ հույսը ներշնչել, թե իրենց օգնող, իրենց մասին մտածող հայություն գա Սփյուռքի տարածքին։ Շատ լավ, դուք այս տարիների ընթացքում բազմաթիվ անգամ այցելել եք Ջավախ և մոտիկից ծանոթ եք այն խնդիրներին, որոնք իսկապես առաջ են վերում այդ արտագաղթը և հուսալեկություն։ Ցանկանալի անդրադառնանք այն մի քանի հիմնական մարտահրավերներին, որոնց այսօր դիմաց կանգնած է ջավախահայությունը։ Այսինքն ես մոտավորապես 5 անգամ այցելած եմ Ջավախ, և յուրաքանչյուր անգամ, որ գայցել եմ, անշուշտ դեղացիները շատ մեծ ոգևորությամբ մեզի գթիմավորեն։ Սակայն իրենց դժվարությունները առաջին հերթին գործազրկություն է, դնդեսական իրավիճակի լքում է, որովհետև Վրաստանի իշխանությունները փոքրամասնություններուն այսպես լքած են, ջավախահայության լքած են։ Դժբախտաբար Հայաստանի իշխանությունները այնքան մոդիգեն չեն սպաղվիր, և այսպես ջավախահայությունը իրենք զիրենք գսկան առանցին, և լուծումը արդակախտ է։ Եվ յուրաքանչյուր այցելությամբ գայցել ենք գյուղերը, գայցել ենք շրջանները, կխոսինք ժողովրդին հետ և կտեսնենք, թե երիտասարդությունն է, որ կլքի։ Եվ դժբախտաբար Հայաստան չեն արդակախտեր, գարդակախտեն Ռուսիա անվերադարձ, այսինքն գարդակախտեն գործ կգտնեն և ետ իրենց ընտանիքը կգանչեն։ Սակայն
հույսը չենք կդրած, մենք միշտ գործենք իրենց ասել, թե այս հողը պատմական հող է, այս հողը մենք պիտի բահենք եւ ամեն ձեւով պիտի օժանդակենք իրենց։ Մինչեւ այսօր մոտավորապես 3 երիտասարդական կենտրոններ հիմնած է հայության միության Ջավախ հիմնադրամը։ Ուրեմն Ջավախ հիմնադրամը ունի դարբեր հանձնախումբեր, դարբեր երկիրներում մեջ, գետրոնը անշուրթ Հայաստան է, Հայաստանի մեջն է Ջավախ հիմնադրամի գետրոնը, որու ընթացքին մենք բազմաթիվ նպատակներ իրականացուցած ենք, առողջապահական, դպրոցական, սակայն մեր շրջանը, արևմտյան շրջանը իրականացուցած է 3 երիտասարդական գետրոնների հիմնումը, որուն ձախսերը մենք կհոգանք, որուն բետքերը քրենական, ուսումնական բետքերը արևմտյան շրջանը գոհոքա, ոչ հանցնախումպը և անշուշտ արևմտյան շրջանի նվիրադուները, հովանավորողները, որոնց միշտ ընդարաչած են, միշտ սադար հանդիսածած են մեր գանչին, և միշտ օժանդակած են, 16 տարիներու ընթացքին իրենք են, որ մեր գողքին են, և անշուշտ հոմի 26 մասնաջուղերու վարչությունները, ընկերուհիները, անդամները և ընդհանրապես արևմտյան շրջանի քաղաքը։ Շատ լավ, դուք նշեցիք 3 երիտասարդական կենտրոնների մասին, որ շրջաններում են հիմնված, և որքան այն երիտասարդների պատանների թիվը, որ այցելում է այդ կենտրոնները, և հիմնականում ինչով են զբաղվում կենտրոններում։ Ուրեմն Ախալցխայի առաջին հերթին 2006 թվականին Ախալցխայի մեջ հիմնած ենք, 2007 թվականին Ախալքալաքի մեջ, և ասեմ Ախալքալաքի մեջ կգրնամսել 50% հայերեն, և վերջերս Նինոց Մինդայի մեջ, 3 երիտասարդական կենտրոններ, ուրեմն մոտավորապես յուրաքանչյուր կենտրոնի մեջ օրական 300-400 բզդիկ երեխա երիտասարդ կայցել է, և առաջին հերթին իրենք կսպաղվին հայագերտման աշխատանքներով, մշակույթ, գրոնք, պատմություն, ասկային գիտելիքներ, երգեր, բարեր, այսինքն հայագերտման աշխատանք կդարվի այդ կենտրոններեն ներս։ Եվ սա այն դեպքում թերևս նշենք, որ Վրաստանում այլևս չենք, այսինքն նաև Վրաստանի մասնակցած Ջավախքում չեն գործում հայկական դպրոցները։ Այսինքն գործում են, սակայն մեծամասնությունը նյութերու վրացերենով է։ Եվ այդ իմաստով հայերենի ուսուցիչներ իրենց գործեն դուրս հանված են և եկած են վրացիներ, ուրեմն հայերենի ուսուցումը, որ առաջ կլար ռուսերենի հետ, այսօր շատ քիչ գրնամսել 1 դասաբահ կդրվի, և հայերենի ուսուցիչներ արդեն դուրս սրված են։ Ուրեմն հայ գետրոններու մեջ, երիտասարդական գետրոններու մեջ շատ կարևոր է, որ հայերեն դասընթացներ, հայերեն նյութեր, ասկային նյութեր, բարեր, երգեր, մշակույթ դրամատրվի շրջանի երիտասարդության։ Ասեմ, որ գետրոնները ոչ թե միան բզդիկներուն, երիտասարդներուն, այլ եղած են գարույցներ, ուր ովևէ մեկ հյուրեր արդասահմանեն, որ գայցել են, նույնիսկ պետական այրեր, որոնք գայցել են Ջավախք, անպայման կհյուրասիրվին, գայցել են մեր կենտրոնները, այսինքն ձևով մը խարիսխ եղած է, հայագերտման խարիսխ եղած են այս կենտրոնները, և հույս ունենք, որ շատ շուտով 4-րդ երիտասարդական կենտրոնը հիմնել, որտեղ մեծ հույս կներշնչի, և երիտասարդության թեպի դուրս, թեպի արդասահման, թեպի Հայաստան ձևով մը գապ մնե, որովհետև մենք ինտերնետային այդ համակարգիչներ ենք նվիրել, և շատ մեծ ուրախությամբ այդ համակարգիչները օգտագործեն։ Շատ լավ, մարզույթը շարունակենք գովազդային դադարից հետո։ Անբայ։ Մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է, Հայօգնության միության Ջավախք հանձնախումբը 16 տարի է, բազմապիսի ծրագրերը իրականացնում Ջավախքում, հայապահպանման և հայակերտման ծրագրեր, այս մասին առաջարկում եմ դիցել տեսանյութ, որից հետո վերադառնանք իմ զրույցին, այսօր իմ հյուրն է Ջավախք հանձնախմբի ատանապետ Լենա Բոզոյանը, առաջարկում եմ դիտել տեսանյութը.
երդասարտությունը թողնում են գյուղը, աշխատանք չլինելու պատճառով գնում են արտագնա աշխատանքի, հետո մենում են այնտեղ, հատկապես Ռուսաստանում։ Հիմնական գործը Ջավախի մեջ բարեսիրական գործը, դրոշները նորոգել, հիվանդանոցները նորոգել, մշակույթի զորավի կանքնել, բիզնեսները զորացնել։ Երդասարտության ծրծելու հայեցի ոգիով հանդիպման կետրոն, մարզական, ընկերային և մշակութային գաղափարներու և գիտելիքներու փոխանակման։
Ես ձեզ հավատացնում եմ, այսօր հպարտ ջավախեցին ավելի շատ ոգեղեն և հոգևոր օգնության կարիք ունի։ Այդ նյութականը, որ այսօր այստեղ ձևավորվում և հասնում է ջավախ, նա առաջին հերթին ունի հոգևոր իմաստ, որովհետև նրա մասին մտածում է հեռավոր Լոս Անջելեսում ապրող հայը։ Այս բոլոր իրագործումները, որոնք չնչին դոգոցը կներկայացնեն ջավախքայության հարյուրավոր բազում պետքերուն, քնակչության ոգևորությունը մասամբ բարձրացուցած են, որովհետև ջավախցին կգիտակցի, թե սպիրկի մեջ իր եղբայրներն ու քույրերը սադար կհանդիսանան իր հարազատ կանչին։ Եթերում Ասպարեզն է և շարունակում եմ զրույցս Հայ օգնության միության ջավախ կանձնախմբի ատենապետ Լենա Բոզոյանի հետ։ Լենա, մենք դիտեցինք տեսանյութը, շատ ոգևորիչ էր ձեր աշխատանքները և իսկապես զգացվում էր, թե ջավախահայերը որքանով ոգևորվում և հավատում են, հա, իրենց ապագային երիտասարդները, մանուկները, պատանիները։ Ես կցանկանայի անդրադառնալ այս պահին նաև այն հարցին, որ ջավախքը եւս մեկ անգամ շեշտենք, որ ռազմավարական նշանակությունն ունի Հայաստանի համար, եւ այս առումով կցանկանայի ասեիք, թե ինչ վտանգներ, ինչ մարտահրավերներ կան ջավախքում, կապված նաեւ թուրք-ադրբեջանական ճակատի ներգրավման հետ։ Այո, ուրեմն մեր այցելությունների ընթացքին ականադես եղանք թրքական կորձոնի վտանգը։ Սկիզբը, երբ 2001 թվականին այցելած էի, այդ վտանգը չգար, սակայն այսօր թրքական իշխանությունները ուղղակի իրենց ներդրումներով, դնդեսական ներդրումներով, շինարարական ներդրումներով մուտք գործած են ջավախք, մուտք գործած են այն քյուղերը, ուր հայկական են, հայաբնակ կետրոնները, շրջանները, և իրականացնեն մեծ ներդրումներ, այսինքն 200 միլիոնի հասած էլեկտրոգայաններ, որոնք natural resource-ները ջավախքին ծևով մը գվդանքեն, և գվդանքեն շրջանի այդ դեղվույն բնակչության գենսոլորդը։ Եվ ոյև է մեր մեկ ներդրում, որ գլա երկրի մը տարածքին, շրջանի մը մեջ, կորձը, որ գդրվի, գդրվի դեղացիներուն։ Այս բարակային այդ դեղացիները, որոնք ջավախցիներ են, այդ թրքական ներդրումներու մեջ աշխատանք չեն գտնել։ Թուրքերը գնախնդրեն իրենց
աշխատավորները բերել Թուրքիային։ Այսինքն ջաբախցիներուն ոչ մեկ օգուտ, այլ ընդհակառակը վտանգ, կենսոլորդի վնաս, եւ առավել ժողովուրդը ոչ մեկ ձևով գնթարաճվի, գնդկրգվի այդ Այսինքն սրանք համարվում են տնտեսական ներդրումներ Վրաստանում եւ պիտի օգտվի նաեւ ժողովուրդը, սակայն այս առումով հայ բնիկներին ոչինչ չգա, ջաբախկայությունը ոչ մեկ օգուտ ունի ընդհակառակը, եւ անշուշտ այդ չրվեժները, այդ քեղեցիկ ճյուրերը, որ գտեսնեինք մենք ճամփան, լրիվ չորցած են, ցամքած են, որովհետեւ էլեկտրոգայանի այդ շինումի այդ հետևանքով լրիվ այդ ճյուրերը ցամքած են, գենսոլորդի վտանգ եւ Կորձոն իրենց ներկայությունը արդեն այդտեղ մեծ վտանգ է, եւ այս վտանգին այս օրերուն կանտրադառնա նույնիսկ Վրաստանի ղարավարությունը։ Ես կցանկանայի ընդհատել, ձեզ ընդհարցել մի փոքրիկ վիճակագրական տվյալներ ըստ 2014 թվականի տվյալների, վերջին 15 տարվա կտրվածքով թուրքական ներդրումների թիվը Վրաստանում կազմել է 1.4 միլիարդ դոլար, ադրբեջանականը 1 միլիարդից ավելի, եւ հիմնական ներդրումները կատարվել են Աջերիայի Ինքնավար Հանրապետությունում եւ ժավախքում, այսինքն սա ենթադրում է, որ նաև այս բիզնեսների, հա, եւ նրանց ներկայության, տնտեսական ներկայության արդյունքում ստեղծվում են նաև, եթե նրանք են բերում աշխատողներին, նաև ստեղծում են թուրքական, ադրբեջանական համայնքներ այս հայաբնակ շրջաններում։ Այսին ախալցխայի մեջ, որ 40% հայություն է, թուրքերը ունին մոտավորապես 10-12 ճաշարաններ, եւ հայերը չունին ոչ մեկ ճաշարան։ Այն դեպքում, որ մեծ ներկայություն կայ հայկական, եւ իրենց աբրանքներն են, որ լրիվ գծախեն ջավախքի մեջ, վնաս հասցնելով դեղվույն հնարավորություն, արդարություն չեն գրնար։ Այսինքն ընդհանրապես այս կորձոնը մեծ վտանգ է եւ ջավախքին եւ Հայաստանին, որովհետեւ ջավախքը գտնվի Հայաստանի հյուսիսը, եւ թրքական կորձոնը շատ մեծ վտանգ է Հայաստանի, ուրեմն ջավախքի օժանդակությունը գոժանդակե Հայաստանի անվտանգությունը, գերաշխավորե Հայաստանի անվտանգությունը։ Ես միշտ կգրկնեմ այս մեկը, ջավախքի օժանդակությունը գերաշխավորե Հայաստանի անվտանգությունը։ Եվ սա եւս մեկ վկայություն է, եւ եւս մեկ փաստ է, որ համայն հայությունը պետք է ջավախքին օժանդակությունը համարի առաջնահերթություն, համազգային առաջնահերթություն օրակարգում։ Ես կցանկանայի եւս մեկ անգամ այսպես երախտագիտություն հայտնել ձեր աշխատանքի համար, եւ դուք ջավախքում այդ աշխատանքների հետ միատեղ համատեղ նաեւ իրականացնում եք աշխատանքներ այստեղ քարոզչական, որպեսզի տեղեկացնեք հայ համայնքին, հա, Միացյալ Նահանգների նաեւ այս մասին։ Խնդրեմ այս աշխատանքների մասին, եւ ինչպես կարող է համայնքը ներգրավվել ձեր ծրագրերում։ Ուրեմն մենք 16 տարիներու ընթացքին քարոշչական եւ հանքանագային, այսինքն երկու աշխատանքներ տարածենք։ Քարոշչականը գտնկրգե տասախոսություններ, այսպիսի հարցազրույցներ, հրադարագություններ, որոնք երկլեզու արածենք եւ բաժնածենք, եւ մեծ աշխատանք կդարվի դպրոցներու մեջ։ Գուզենք ներգրավել աշակերտները, ձանոթացնել աշակերտներուն ջավախ աշխարը, հրադարագելով մանկական քրքեր, երկլեզու մանկական քրքեր, դարաձելով այդ քանցանակներ, դարիներու ընթացքին մենք բաժնացենք քանցանակներ, ջավախքի քանցանակները, որ ուսուցչուհիները կամ ուսուցիչները ձանոթացնեն իրենց ջավախքի մասին, եւ բզդիկները իրենց լուման ցնելով գղրգեն, իրենց անունը գքրեն, իրենց դպրոցի անունը եւ թասարանը, եւ գղրգեն։ Ուրեմն մենք բավական գոգիկ գումար մը գհավաքենք, դպրոցներեն հավաքված այդ քանցանակներեն, եւ անշուշտ ամեն տարի իրենք կսպասեն։ Այս տարի հադուկ ջիկ ըրինք, որբեսի քանցանագեն անցին իրենք քիչ մը ավելի ծանոթանան, ուրեմն ղրգեցինք մեծ բաներներ, չեմ դեր ինչ կսեն հայերենով, բաներներ, որոնց վրա գրված է supporting Javakh is our duty, ջավախկայության օժանդակությունը մեր բարդականությունն է, եւ ամեն աշակերտները կստորակրեն այս պաստառները։ Ուրեմն
այս բաստարը պիտի վերջավորության ձևով ուղարկենք ջավախք եւ զեդեղենք մեր գետրոններու մեջ, երիտասարդական գետրոններու մեջ, որովհետեւ այնտեղի երիտասարդները, այնտեղի մեր բզդիկները դեսնեն, թե սպիրկի մեջ Ամերիկայի տարածքին բզդիկները, հայ աշակերտությունը իրենց մով գմդածե եւ բոժանթագե եւ գերաշխավոր է իրենց գոյությունը։ Չէ՞, փաստորեն դուք մանկուց, հա, այստեղ արդեն դպրոցներում սերմանում եք եւ սերը եւ մտածմունքներ ջավախքի մասին եւ արդյոք ձեր երիտասարդները ոգեվորված են եւ այցելում են ջավախքուն եք երիտասարդական ծրագրեր։ Ուրեմն թեբի ջավախք ծրագիրը գա, որ այսօր 3 տարի է, ջամփար է, որ 3 շաբաթ ամերիկահայ երիտասարդներ, մոտավորապես 15-ին 20 եւ այս տարի գարձեմ դարբեր երգիրներ են։ Երդասարտներ պիտի երթան եւ 3 շաբաթ ջավախքի մեջ ջամփար պիտի ունենան մեր գետրոններու մեջ։ Եվ բզդիկներուն պիտի սորվեցնեն անգլերեն, պիտի սորվեցնեն դարբեր քիդելիկներ, խաղեր։ 3 շաբաթ այս ամերիկահայ երիտասարդությունը պիտի սպաղվի ջավախքի բզդիկներով։ Պիտի դանին ուսումնական ծրագիրներ, բիդուկներ, Տշպախտապար դար ուրիշ մարդահարավեր մգա, սահմանը դժվարություն ուդան այդ ուսումնական անցկացնելու։ Այս մասին առաջարկում եմ խոսել գովազային կարճատի դաթարի հետ։ Անպայման։ Սիրելի երիտասարդներ, մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն եւ շարունակում եմ զրույցս Հայ օգնության միության ջավախ քանզնախմբի ատնապատ Լենա Բոզոյանի հետ։ Լենա, ձեզ ընթացեցի այն պահին, երբ պատմում էիք, թե ինչ դժվարություններ են լինում, երբեմն ձեր օգնությունը կամ ուժանդակությունը ջավախահայերին տեղ հասցնելու Վրաստանի սահմանին, ինչ խոչընդոտներ են առաջանում։ Այսինքն Վրաստանի իշխանությունները հստակ առաքելություն ունին այսպես փոքրամասնությունները եւ ջավախքի հայության դժվարություն դալու եւ այս իմաստով սահման է որ գանցնինք Հայաստանին թե վիճաբախ որ առաջ կրնայինք աբրանքներ մցնել նվիրադրություններ կամ նվերներ քրենական բիդուկներ ովևէ մեկ նվերներ կրնայինք մցնել հիմա դժվարություններ կան եւ այսինքն չեն թողնում ոչ մեկ քրենական բիդուկներ ոչ մեկ քիրքեր արդյոք դա թեգուզ Հայաստանեն այսինքն հայկական քիրքեր հայերեն չեն ուզում որ հայերենը եւ այս իմաստով Հայաստանի իշխանությունները պետք է միջամտեն պետք է օժանդակեն այս իմաստով որովհետեւ քոնե Հայաստանի մեջ դպված հայոց պատմությունը կամ հայկական քիրքերը մտնեն ջավախք ջավախքի դպրոցներում մեջ ուսուցանվին ուրեմն այս արհեստական դժվարություններն են դարբեր դժվարություններ շատ կան լեզվի դժվարությունները գրոնքի դժվարությունները այսինքն ասկայնամոլ իշխանություններու հետևանքն է որ եկան հայտարարելու թե Վրաստանը վրացիներ ունի եւ ջավախքը որ հայկական լեզուն շարունակած է դարիներով ռուսերեն եւ հայերեն խոսիլ եւ այսօր ստիպված է վրացերեն խոսիլ եւ եթե վրացերեն չխոսի եւ կամ չի գիտնա չի լիրաբեդեր ովևէ մեկ քաղաքական դեղական կորցի բժիշկները պետք է գիտնան վրացերեն դնորենները պետք է գիտնան վրացերեն ուրեմն ջավախքահայությունը որ արդեն դարիքը առած է ստիպված է սորվիլ վրացերեն շատեր չեն ուզեր դժվարություն ունին գարդակախտեն իսկ երիտասարդությունը սկսած է վրացերեն սորվիլ որ այսինքն ծևով մը բիդի հաշտվինք այս աս իրավիճակին դուք նշեցիք բուժհասարակությունների մասին ես գիտեմ որ մի շարք ծրագրերի հետ մի մեկտեղ նաև իրականացում եք առողջապահական ոլորտում տարբեր ծրագրեր խնդրեմ ասեմ այո դարիներ առաջ այսինքն գարձեմ 7-8 տարի առաջ իրականացուցին առողջապահական մեկ ծրագիր որ հայաստանեն բժշկուհի մքնած ճավախ եւ վերապատրաստման աշխատանք դարինք
փուշկույրերում, մոտավորապես 18-ին 20 փուշկույր վերաբադրաստվեցան արտիքի դելիկներ, առողջապահական արտիքի դելիկներով եւ ուղղվեցան քյուղերը, այսինքն դեղատրվեցան քյուղերու մեջ, սակայն երկու տարի վերջի ելավ այդ օրենքը, որ այդ կետրոններու մեջ պետք է վրացերեն փուշկույրերը լեզուն պետք է վրացերեն, հա, եգան բժիշկներ եւ այդ փուշկույրերը գործընծուցին իրենց պաշտոնները։ Դժբախտաբար այս իրավիճակն է եւ մենք կփորձենք ամեն ձևով օժանդակել եւ պետք է ձևով մը հանձնախումբի աշխատանքներեն դուրս Հայաստանի իշխանությունները ձևով մը վրացական իշխանություններուն միասնապար օժանդակեն, որպեսի ջավախքայության իրավունքները պաշտպանվին։ Շատ լավ, եւ վերադառնանք կրկին այստեղ համացանանգներին, ձեր աշխատանքներին, ինչպես է գոյանում այդ գումարները հանգանակության ձեռնարկ եւ այլն։ Ես նշեցի, թե մեր հովանավորողները, մեր սիրելի նվիրատուները, հովանավորողները միշտ մեր թիվունքին են, միշտ սադարեն մեզի եւ մեր գոչերուն, գնթարաչեն մեր գոչերուն։ Շատ ուրախ ենք, որ 16 տարիներու ընթացքին մեր նվիրատուներու ցանցը քիչ ավելի գշատնա եւ մեր շրջանի հոմի մասնաճյուղերը, ընկերուհիները, շրջանի նվիրատուները գնթարաչեն հայրենության միության ջավախ հանձնախումբի գոչերուն եւ ներգակը գտնվին մեր այսպես կազմագերված հանքանագային ծերնարկներուն։ Դարին մենք ունենանք 1 կամ 2 հանքանագային ծերնարկ եւ ուրախ եմ հայտարարելու, թե այս դարվա մեր հանքանագային ծերնարկը ապրիլի 2-ին են Queen Mary նավու վրա է, Long Beach, եւ լրիվ հասույթը պիտի հատկացնենք մեր գետրոներու, մեր երիտասարդական գետրոներու աշխատանքներուն, այո։ Եվ այս դարի, եւ գրեթե ամեն դարի կբադվենք այն անձնավորությունները, որոնք դարվա ընթացքին մեծ աշխատանք տարածենք, եւ ուրախ եմ հայտարարելու, թե այս տարի պիտի բադվենք մեր հանձնախումբի անդամներեն Հարութ Մադելյանը եւ Էմա Սալմասյանը, որոնք դարիներու ընթացքին մեծ ներդրում ունեցած են ջավախքի օժանդակության, ներգակտնված են ջավախքի մեջ եւ միշտ գոժանդակ են ջավախքին։ Շնորհավորություններ կհայտնեմ իրենց եւ այս ձեռնարկին մասնակցելու համար։ Այո, ուրեմն այս ձեռնարկի մասնակցելու համար կարելի է հերացանել բաստարի վրա գտնվող TV-ին 818-500-1343 TV-ին եւ առնել դեղեցուներ։ Դոմսեր, հա՞, դոմսը $125 է եւ դեղի բյուրենա բացած ծրակիր, որը ընթացքին Հովանես Շահբազյան, երկիչ Հովանես Շահբազյանը աշուղական աշուղ ջիվանին, որ ջավախքեն է Սայատնովա հայրենասիրական երգերով, ասեմ, որ ապրիլ 2-ը գզուկա TV-ի, ապրիլի Արցախյան Ատքարորիա պատերազմին, եւ մենք բացած ծրակիր ունինք եւ ունինք տեսաներից, որ պիտի ցուցադրենք, որ ջավախքի բզդիկներ կգարթան նամակներ Արցախի մեր զինվորներուն, մեր քաչարի զինվորներուն։ Այսին բացած ծրակիր է եւ Գոգիկ հայդակիր է, եւ պիտի ուզենք, որ գոչ կուղեմ մեր քաղուտին, որպեսի մասնակցին, ներգակտնվին եւ օժանդակեն մեր ծրակերներուն։ Դուք դիմեցիք համայնքին, ես այսպեսի մի հարց, ձեր կողքին մշտապես եղել են ձեր մշտական նվիրատունները, հովանավորները, հոմի տարբեր վարչությունների, հա, անդամները։ Ես ցանկանում եմ հարցնել, արդյոք ձեր քարոշտության արդյունքում ինչպես է արձագանքում ընդհանրապես հայ համայնքը, ով շատ կապ չի ունեցել հոմի հետ, այսինքն արձագանքում են ձեր կոչերին, հորդորներին, եւ եթե այդքան էլ բավարարված չեք, հա, այդ արձագանքից կցանկանայի եւս մեկ անգամ ընդգծեք ջավախի կարևորության մասին։ Այո, այսինքն ճշմարտաբար այն արձականքը, որ մենք ուզեինք տեսնել, դակավին չենք տեսած։ Ես միշտ գոչ կնեմ մանավանդ այն ջավախցիներին, կամ Էրզրումցիներին, որոնք մեծ ներդրում ունին ջավախքի մեջ, ներգա գտնվին թիմեն մեզի, ներգա գտնվին մեր ծրակիրներուն եւ օժանդակեն։ Շատ բիդի ուզեի
որ մեր համայնքը ոչ միայն գազմագերբության անդամներ, այլ համայնքը ընդգրկվի եւ քիտնա ջավախքի կարեւորությունը, ռազմավարական կարեւորությունը, որովհետեւ ինչպես նշեցի, այսօր ջավախքի օժանդակությունը, ջավախքի լինելիությունը, ջավախքի ժողովրդի հողին գարչած մնալը Հայաստանի անվտանգությունը գաբահով է, գերաշխավոր է։ Այդ է մեր հայրենիքին միշտ պիտի գիտնանք, թե ջավախքը մաս կգազմե Միացյալ Հայաստանին եւ Հայաստանի, այսօրվա Հայաստանի քոյությունը գերաշխավոր է։ Ուրեմն շատ կարեւոր է, որ մենք օժանդակենք ժողովրդին, հույսներ շնչենք, որպեսզի չարդակախտեն, մնան հողին վրան եւ երաշխավորեն մեր հայրենիքի քոյությունը։ Շատ շնորհակալություն տեղեկատվական հարցազրույցի համար, ցանկանում ձեզ հաջողություններ եւ հրաժեշտ եմ տալիս։ Շնորհակալություն։ Ձեր հյուրասեղանին մինչ ձեզ հրաժեշտալը կցանկանայի ընդհարցալ մի փոքրիկ հայտարարություն։ Փոքրիկ Հայաստանի տարածքում նախատեսված է տեղադրել հայ մշակութային կոթող։ Այս մասին մրցույթ էր հայտարարել Լոս Անջելեսի քաղաքապետ տարանը եւ մրցույթին մասնակցել էին բազմաթիվ արվեստագետներ, ներկայացրել իրենց աշխատանքները։ Եզրափակիչ փուլը անցել 5 նախագիծ եւ այս 5 նախագծերից պետք է ընտրվի մեկը։ Այս առիթով Լոս Անջելեսի քաղաքորդի անդամ Միջ Օֆերլի գրասենյակը տարածել է հայտարարություն, որտեղ հրավիրում է համայնքին ներկա լինել հանրային լսմանը, որտեղի կունենա մարտի 25-ին ժամը 10-ից 12-ը Հոլիվուդ Բանկետ Հոլում, հասցեն 5214 Սանսետ Բուլվար Հոլիվուդում, եւ այս հանրային քննարկումը չափազանց կարեւոր է այն առումով, որ առաջին անգամ Հոլիվուդում ունենալու ենք հայկական հուշակոթող, եւ հատուկ ստեղծված մասնագիտական խորհուրդը արդեն կայացրել է իր որոշումը 5 նախագծերի առիթով, եւ պետք է հաշվի առնի նաեւ համայնքի ձայնը, թե դրանցից որը կհաղթի եւ կտեղադրվի 101 մայրուղու կողքին գտնվող կանաչ տարածքում, եւ հորդորում եմ բոլորին մասնակցել մարտի 25-ին ժամը 10-ից 12-ը կազմակերպված այս հանրային քննարկմանը, եւ մեր ձայնը լսելի դարձնենք ոչ միայն այս խորհրդում, նաեւ քաղաքապետարանում, եւ համատեղ որոշում կայացնենք, թե որ հուշակոթողը այսուհետ կներկայացնի մեր մշակութային ժառանգությունը եւ մեր ինքնությունը։ Այսքանով հրաժեշտ եմ տալիս ձեզ եւ մաղթում հաճելի երեկո։